Vahe, Eve, congratulations. I love you both to the moon and back. Eve, you're like the sister I never had, and I'm so happy to have you a part of our family. Co verovkia nosa Jevaj sa mene Stech cvele me zama Umeng sa varnumek Hrashku maj siraka Mi pahtvume Jek ne lësvumanka Tok sere me ranma Mes eta pika Che vor tëmbele A ver fies ke zhama Mer se nor në vele U verice a intervas Yeah, Vahe, congratulations. We love you guys. Mish sens urach linek, ashnet, mish sens pairi how it is today. We love you. We're always here for you guys. Sim hoki seri Snowa Ring Snowa Vahetan, we love you so much, Dras. Mit Mishko Gorkin Gang Nazink. Shabbat, Dras. Ashkam the love banner. Վերջապես եկավ օրը շատ սպասված Ախ ոնց եմ նրան սիրում Տեր Աստված Իմ լույս է երազ աղջիկ իմ կողքին Դու ես դու իմ միակնու իմ հոգին Իմ անգին դու դարձար ինցքին Իմ սրտի սարույցը հալելա Այս սիրուն աշիք ես հալալա Այս երվան շորով հարցի քաղավ Դու դարձար ինցքին ասո կամքով Իմ սրտի սարույցը հալելա Այս սիրուն աշիք ես հալալա Այս երվան շորով հարցի քաղավ Դու դարձար ինցքին ասո Շնորհավորում եմ քեզ, միշտ լավ ես, երջանիկը ես, միշտ իմացի, որ մինչև կյանքիդ վերջ մեր հետ ես մենք քո ենք, ամենալավ բարիքները քեզ քո նոր ընտանիքին։ Վահե ջան, կանաց ճանապարհ քեզ նոր ընտանիք ես դառնում, Աստված քեզ այնքան լավ ուժ կարողություն տա, որ դու լավ լինես քո նոր կնոջ հետ, Ինչ ասեմ, ամենալավ երկրագնդիրը ինչքան լավ բաներ կա թող լինի քեզ ու եւ քո ընտանիքին։ Կանաչ ճանապարհ ես։ Օրտնեւի այն օրը, որ քեզ տեսա, ես վերջապես իմ ուրազին հասա։ Հալելա, այս սիրուն աղջիկ ես հալալա Այս երմակ շորով հարցի քաղավ Դու դարձար ինցքին ասո կամքով Իմ սրտի սառույցը հալելա Այս սիրուն աղջիկ ես հալալա Այս երմակ շորով հարցի քաղավ Դու դարձար ինցքին ասո կամքով Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եգես է արքայությունքո, Եղիցին գամքո, որպես հերգինս և հերգի։ Զհաց մեր հանաբազոր տուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես եմ եկ թող մերոց բարդաբանաց։
Եմի տանիր ըս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք, հավիդյանս հավիդենից ամեն։ Հաղթավորվում ես ծղա ջան, պապիկ տեր որներ, նույնը կցանկանար, ինչ ասեմ, մյուս տարի ես վաղ, ճրերով, պրերով, բերեք գլխներից նստացնեք, շնորհավորություն։ Հիմա նոր հասկացով ես դու ինձ է, դու միակն ես, ում փնտրել եմ երկար տարիներ, սիրունի քո հայացքն որ ինձ խենթացրեց, հասկացա, սիրում եմ կյանքիս դույս բացվեց Կարցր, կարցր, ինչ կարցր ես, ոնց գտա ես կեզ Սիրուն, սիրուն, ինձ սիրուն ես, խենթանում եմ ես Խենթանում եմ ես Բահեջան, բախտավոր լինեք, իբի հետ միասին երկար կյանք ունենակ, երջանիկ լինեք, ամենալավ բաները բալս ձեզ լինի ուրախությունները Երջանիկ լինեք, բալս Մինչև խորձերություն հաղթավոր լինեք։ Քաղցր, քաղցր, ինչ քաղցր ես, ոնց կտա ես քեզ, Սիրուն, սիրուն, ինձ սիրուն ես, խնդանում եմ ես, Քաղցր, քաղցր, ինչ քաղցր ես, ոնց կտա ես քեզ, Սիրուն, սիրուն, ինձ սիրուն ես, խնդանում եմ ես, Իվայ, we love you so much, we wish you a lifetime of happiness and health. Հովերի հետ կամ գրկեմ քեզ ու օրորեմ աստղերի հետ սերս քեզ օրորեմ քեզ Անուշ ձայնիդ ես կարոտեմ քո համբույրին ախ այնքան մոտ եմ ես սիրում եմ քեզ Խառնվել ամբողջ աշխարհը սերն է իմ ամբողջ պատճառը Ոնց գտնեմ ես քեզ Չափատեմեք սարեր անցնեմ գնամ Գնամ հասնեմ յարիս ես շուշանամ Հյուսիս հարավ ասեք էլ ուր գնամ Որ միանամ իմ սիրո հետ լիանամ Չափատեմեք սարեր Շուշանամ Հյուսիս հարավ ասեք էլ ուր գնամ Որ միանամ սիրո հետ Վահե ջան, Եվգին ջան, շնորհավորում ենք ձեր այս լավ ուրախորը Շատ ուրախ ենք, որ այսօր ձեր կողքին ենք ձեր հետ այս լավ առիթը նշում ենք Ու թող ամեն օրը սենց լավ, ուրախ, առողջ, հավեսով օր եղ ինձ ավներ տան Վահե ջան, Եվգին, մենք ձեզ շատ շատ ենք սիրում ու շատ ուրախ ենք, որ ուզեցել եք ձեր այս ուրախորը, մենք ներկան ենք ձեր հետ։ Չափատեմեք սարեր անցնեմ գնամ, գնամ հասնեմ յարիս ես շուշանամ, հյուսիս հարավ ասեք էլ ուր գնամ, որ միանամ սիրո հետ։ Արժանին լանաև իրենց ձավակնելու թորները դեսնելու Եվը լան կուժը ովուրտը ծուրպ անունիտ պարաբանիչ Անտադար օրնելով ամենասուրպ երորդությունը Հայրը, որդին և սուրպ հոգին Այժմ և միշտ և հավիդյանը Սավիդենից, ամեն Ուրախ լինենք այս երեկո, իմ այս երկին երկո Կեր բանելով մինչև ուշ գիշեր, դատարկելով շատ ու շատ շշեր Մեր սրտերում մնալու են լավ հուշեր, կեպս ես օրելի միլիոննա Ամենա, ամենա լավ օրնա, ընկերոջը տեսնելը տոնա Չիգանովա իմ սրտումա, կեպս ես օրելի միլիոննա Ամենա, ամենա լավ օրնա, ընկերոջը ծխելը տոնա Ամենա, ամենա լավ օրնա, ընկերոջ հետ խմելը տոնա
մեր կանաց լինի ձեր օջախի լույսը վառ ձեր ժպիտը ասպար սիրուն սիրուն աղջիկներ ամուշիկ սիրունիկ ծաղիկներ մնացեր դուք ինչպես երազ մեր սրտերում ապակա հայի նման կեփանոց չկա ուրախությունը իմ ձեզ վկա կյանքը պիտի մայել ես թե ավի տկա կեֆս ես օրելի միլիոննա ամենա ամենա լավ ուրնա ընկերոջը տեսնելը բաննա ես օրելի տուրնա Բահեջան, Իրջան, շնորհավորում ենք մի բարձի ծրանակ, ուրախ, առողջ, աշխատանալավ բաները ձեզի Ayo, Vahe Jan, Eve Jan, we love you guys and we were by your side every step of the way. We love you and wish you all the best. Mi ham purtur ins vori, sirte hovana, siro karotin chem dimana. Mi ham purtur vor sertis, tege imana, kokoh ki zurish tech chegana. Ach, in es aschare, miche tischer va hazare, im gertum mana vor kyan kshir mana. Yerani sertis vor ke siru ma yerani. Yerani sertis vor karo tu ma ko. Այս կողմից դու որ մուսյապը օրգնան այդ այս բաժակը Եմ մենք միշտ քոչում դի հատնենք բարձեներս համար օրտոնքին է պարտ դալով որ որդին երկու քոչին, ամեն։ Երանի սրտիս, երանի սրտիս, որ կես սիրում ա երանի, երանի սրտիս, որ կարոտում ա քանուշ, ու կոգաղ սրհամ կույրով, կհաղթեմ ես աշխանի, Բահբանի չէ հույս ավարացելոց Քրիստոս Աստված մեր բահիա Բահբանի հայորդնյա նորապսակ ամոլս պեսայս եւ հարսս սխաչեղ պայրն սոցին զհասնակույրն զնողս մեր զնողս եւ աստքմարյալ հավատացյալքս ընդովանյավ սուրբ եւ պատվական խաչիքոյի խաղության Փրկիա ազատիա հերևելի եւ հաներևույթ ճշնամուին արժանավոր Յակոբյան փառավորելս քեզ ընդոր եւ ընդսուրբոգույն Այժմ եմ միշտ եւ հավիդյան Սավիդենից օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Շնորհավորում եմ ձեզ ձեր այս ուրախ օրվա առիթով եւ ցանկանում եմ որ կյանքում միշտ լինեք առողջ, երջանիկ եւ սիրված Իմ ամենից ամենասիրուն սիրուն դու գիտես քեզ աշխարհի չափ եմ սիրում բալես դու պապայի արևն ես Երջանիկ են աչքերդ լեցում փայլով Ինձ սիրուն ա իմ բալեն հարսի շորով Իմ սերտի կտոր կատարվել է այսօր Երազը քո Դու բալով գնաս բալես երջանիկ լինես Ուզում եմ հիշես միշտ կողքի Սերու լույս լինես, կոսրտի սերը
արցուն քո տեն աչկերը համ իմ համ քո իմ ձեռքով այսօր տալիս եմ ձեռքը քո նրա ում սիրում ես անսահման ամբողջ կյանքս ապրել եմ երազանքով որ մի օր երջանկանամ քո բալեքով իմ սրտի կտոր together.